պատճառը, որ եթե հիշում եք նախորդ խորհրդանական ընտրությունների ժամանակ, մի կողմից Նիկոլը ինքը արագացրեց ընտրությունները, խափեց քաղաքական դաշտին, հիշում եք, ասաց, ես կփոխեմ ընտրական օրենսդիրքը, կփոխեմ կուսակցությունների մասին օրենքը, նոր կգնամ ընտրությունների, հետո հասկացա, որ իրավ արկանի շարակի շտում է, խափեց բոլորիս, արագ գնաց ընտրությունների, ընտրությունների ժամանակ, հիշում եք, չէ, ամենաազնիվ, ամենաարդար ընտրությունների ժամանակ, ինչ վախի մտնոլորտ է։ Հանրապետականների գյուղապետերն ու քաղաքապետերը մի օրվա մեջ դուրս են գալիս ուսակցությունից ու սկսում էին բացեի բաց պաշտպանել ԿՊ-ին։ Հետո հասկանում էին, որ մեկին մի բանով են վախցրել, մյուսին մյուս բանով։ Այդ հենց ապագայում կպարզենք, է հանրապետականը իրականում մտել էր պարլամենտ, թե չէ։ Թե դիտավորյակ բերեցին, ինենց արեցին, որ 4-ը ցենց են ծերի վրա չթողեցին, հա մտնի պարլամենտ, հենց հետագայում պարզելու ենք սրանք մենք։ Նաեւ ես ներքին վստահություն ունեմ, որ հանրապետականը երկրորդ տեղով մտել էր պարլամենտ։ Ապագայում մենք այս հարցերն էլ ենք բարձրաձայնելու ու հասկանանք, սա իրոք ամենաժողովրդավարական ընտրություններն էր, թե դա էլ է խափել Նիկոլը։ Այսինքն տեսեք, ինքը խափելով ողջ քաղաքական դաշտին, ձևավորեց մի պարլամենտ, որտեղ բերեց այն ուժերին, ովքեր իրան օգնել էին իշխանությունը բռնազավթելիս ու այսպես կոչված հեղափոխությունը անելիս, եւ դրա արդյունքում իրական քաղաքական դաշտը թողեց վերսում։ Այսօր Հայաստանի ոչ քաղաքական գործընթացները տեղի են ունենում ոչ թե քաղաքական թիվ 1 ամբիոնում, այլ փողոցում։ Եվ ես սա զգուշացնում եմ, որ սրա արդյունքում դու դարձյալ փողոցը հանելու ես կոդեն, եւ հանելու է ինքը իր դեմ։ Բայց այս անգամ փողոցը ոչ թե գնալու է իշխանությունը բռնազավթելու, այլ գնալու է իշխանությունը ազատագրելու եւ երկրում սահմանադրական կարգը վերականգնելու ճանապարով։ Այլ ուղղություն չկա։ Հայաստանի անկախ հանրապետությունը ունի երկու հիմնասյուներ։ Դա Հայաստանի սահմանադրականությունն է, որի համար այսօր Հրայր Թովմասյանը կռիվ է տալիս։ Հրայրը կռիվ չի տալիս իր աթոռի համար։ Հակառակը, Նիկոլն ասում է, Հրայր ջան, արի քի սաղ կյանքդ քեզ բարձր աշխատավար ստան, թող գնա։ Ստեղեն ասում է, չէ, ես իմ սահմանադրականության համար կռիվ եմ տալու ու հալել այն։ Եվ երկրորդ կոմպոնենտը, որի վրա մեր պետությունը հիմնված է, դա ժողովրդավարությունն է։ Եվ սրանք շատ փող կապակցված են։ Երբ որ դու խփում ես քո երկրի սահմանադրականությանը, դու ավտոմատ խփում ես նաև քո ժողովրդավարական էությանը։ Եվ քո պետությունը դիմազրկվում է։ Մի անգամ Լևոն Տեր-Պետրոսյանը դա արեց։ Մեր երկիրը դարձեց հակաժողովրդավարական, զզվելի մի պետություն, որի նկատմամբ ամբողջ համաշխարհային հանրությունը ուղակի քմծիծաղով էր վերաբերվում։ Հիմա երկրորդ անգամ Նիկոլն է նույնը արել եւ շարունակում է անել։ Հետևաբար այսօր խորհրդանից դուրս ողջ քաղաքական էլիտան, եթե նկատեք, չէ, տարբեր կուսակցություններից լինելով, տարբեր հայացքներ ունենալով, մենք մեծ հաշվով նույն բանն ենք ասում։ Ասում ենք, մենք ուզում ենք ապրել ժողովրդավարական եւ սահմանադրական պետությունում։ Սա է միավորում արտախորհրդարանական ուժերին։ Իսկ պարլամենտում գործող ուժերը, ինչու եմ ասում, նրանք ընդդիմություն չեն։ Չեն կարող հայտարարել, որ իրենք էլ են ուզում ապրել սահմանադրական եւ ժողովրդավարական երկրում։ Գիտեք ինչու։ Որովհետեւ իրենք են տապալել այդ սահմանադրական կարգը, հետեւաբար հարվածել Հայաստանի ժողովրդավարական իմիջին։ Եվ եթե իրենք իսկապես ուզում են դա, մի ճանապարհ կա, պետք է մանդատները դնեն, դուրս գան պարլամենտից, ծնկաչոք ներերեցություն խնդրեն, որ օգնել են երկրի սահմանադրական կարգը տապալելիս եւ թույլ են տվել, որ իշխանությունը բռնազավթի։ Դրանից հետո արդեն իրանք կդառնան ընդդիմությունի։